Առավոտ լուսոն է ուղիղ եթերում, իսկ մենք հիմա զրուցելու ենք, թե ինչքանով է կարևոր ստեղծագործական մտքի զարգացումը, կրեատիվության խրախուսումը եւ առհասարակ, ինչպես չփակել երեխայի երևակայական միտքը։ Եվ իմ հյուրն է հոգեբան, հիշողության զարգացման մարզիչ Էլիզա Մանուկյանը։ Բարի լույս։ Բարի լույս Լուսինե ջան։ Եվ այստեղ ամենակարևորը, որոնք են այն հիմնական գործոնները, որոնք զարգացնում են երեխայի երևակայական միտքը, այսպես սկսենք։ Սկսենք նրանից, որ բոլոր երեխաների երևակայությունը ստեղծագործ միտքը շատ վառ զարգացած է մանկուց, դա բոլորին տրված է։ Եվ ծնողները, տատիկները, պապիկները չիմացության արդյունքում շատ հաճախ սահմանափակում են երեխայի ստեղծագործ միտքը, մի արա, մի վազի, մի կոտրի, սա մի արա, նա մի արա, այսինքն անվերջ սահմանափակումները, անվերջ չհիմնավորված չի կարելիները երեխայի միտքը աստիճանաբար սահմանափակում են եւ իհարկե ոչ միայն ծնողների դերն է, այստեղ նաև կրթական համակարգի, որովհետև մանկավարժները եւս շատ հաճախ չիմանալով կամ մեծ դասարանի հետ աշխատելը շատ բարդ է, հենց այդ հետևանքում արգելքները շատ են եւ երեխայի ստեղծագործ միտքը, վառ ու պայծառ ստեղծագործ միտքը աստիճանաբար սահմանափակվում է։ Կարող ենք սահմանել այսպես, որ արգելքներն են սահմանափակում երեխայի կրեատիվ մտքերը։ Նաև արգելքները, նաև երբ որ երեխային հաճախ չենք կարողանում լսենք, շտապում ենք, ժամանակ չունենք, մտածում ենք, լավ հետո կպատմես, լավ արագ հացդ կեր, մանկապարտեզից չուշանաս, դպրոցից ես ուշանում, դասերը չես հասնում, այսինքն այս մշտական արագությունը, արդյունքը բերում է դրան։ Երեխային ոնց որ հնարավորություն չենք տալիս, որ ինքը արտահայտվի, պատմի, մենք էլ հետը մանկանանք, որովհետև ծնողի համար եւս շատ կարեւոր է միշտ արթուն պահել ներսի երեխային, որովհետեւ դա ոչ թե մանկամտություն է, այլ ունակություն ուրախանալ փոքր երևույթների վրա, երեխայի հետ, երեխայի նման, այսինքն անձրևից ոչ թե բողոքել, այլ վայելել անձրևը երեխայի հետ, թե առանց երեխա, այսինքն մանր բաները բերում են նրան, որ եթե մենք դա մեր մեջ վառ ենք պահում, զարգացնում ենք, ուրեմն մեր ստեղծագործ միտքը դեռ կարող է հրաշքներ գործել։ Եվ այստեղ ամենակարևորը հենց երեխայի հետ լեզու գտնելն է, երբ դու ունենում ես, մտածում ես նույն կերպ, երեխայի նման։ Կամ գոնե լսում ես եւ ապրումակցում ես եւ հետաքրքրվում ես, իսկ ինքը հիմա ինչ կպատմի, որովհետեւ շատ հաճախ ծնողները չեն համբերում լսեն երեխայի միտքը։ Իսկ երեխաները պատմում են անհետաքրքիր երբեմն եւ շատ երկար։ Չէ, լինում է, այդպես էլ է լինում։ Միանշանակ լինում է, բայց երբ որ լսում ես երեխայի խոսքի մեջ նաեւ խորը իմաստություն կա, այսինքն շատ հաճախ երեխաները իրենց խոսքի մեջ այնքան իմաստուն մտքեր են հայտնում, որ եթե լսես կզարմանաս, բայց իսկականից ճիշտ է ասում։ Բայց գիտենք նաեւ, որ ուսումնասիրությունները ցույց են տվել, որ 3 տարեկան երեխայի մոտ կրեատիվությունը հասնում է 80%-ի, իսկ 20 տարեկանի մոտ ընդամենը 3։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում, 40 տարեկանում զրոյանում է այդ կրեատիվությունը։ Գիտեք, ուրեմն անգամ նախորդ դարում էին այս խնդրով հետաքրքրված եւ ամերիկացի հետազոտողի տվյալները ձեզ բերեմ, ինքը հոգեբան չէր, բայց շատ հետաքրքիր հետազոտություն անցկացրեց դպրոցում, նախադպրոցական 5 տարեկան երեխաների կրեատիվություններ ուսումնասիրում NASA-ի պատվերով։ Այդ 5 տարեկանների կրեատիվ միտքը 90% էր ու տարիների արդյունքում նայեք նույն երեխաները 10 տարեկանում արդեն 30% մնում այդ կրեատիվ միտքը աստիճանաբար 20 տարեկանում 2%-ի է հասնում դա ոնց որ մեծ ազդակ է բոլորին թե ծնողներին թե մանկավարժներին որովհետև հետազոտողը հիմնականում այսպես ասած մեղքը բարդում էր ուսումնական համակարգի վրա դպրոցի եւ մանկավարժների բայց բնականաբար այստեղ դեր ունի նաև մեծ դեր ունի նաև ընտանիքը եւ դրա համար երբ որ մենք այդ գիտելիքով զինված ենք մենք կարող ենք փոխել մեր ապրելակերպը այսինքն ոչ թե մտածենք որ վայ մեր կրեատիվությունը կորելա մտելա լուցկու տուփի մեջ ու այլևս դուրս չի գա չէ տարբեր վարժություններով խաղերով կարելի է զարգացնել ստեղծագործ միտքը որովհետեւ ստեղծագործ միտքն է հենց կյանքում առաջընթացի գրավականը, որովհետև ցանկացած նոր ծառայություն, նոր ապրանք ստեղծվում է ստեղծագործ մտքի զարգացման շնորհիվ։ Եվ որոնք են այդ վարժությունները, խաղերը։
Եվ ծնողները իրենք ինքնուրույն կարող են կազմակերպել այդ խաղերը երեխաների հետ տանը։ Շատ խաղեր հնարավոր է տանը ինքնուրույն կազմակերպել, ընդ որում երբ որ երեխաների համար կազմակերպում ենք այդ խաղերը, նաև մեր միտքն է զարգանում։ Եկեք ես մի քանի խաղ հիմա միասին խաղանք, ինչքան որ հասցնենք։ Տեսնեմ կրեատիվությունը ինչ տոկոս ունի։ Կրեատիվ միտքը զարգացնելու համար մենք ոնց որ աջ կիսագունդն է կրեատիվ մտքի զարգացման պատասխանատուն, այսինքն ձախ ձեռքը ակտիվացնելու միջոցով մենք նաև զարգացնում ենք աջ կիսագունդը, իհարկե կան ձախլիկներ, ու մոտ աջ կիսագունդը շատ լավ զարգացած է, այդ դեպքում պետքա միջ կիսագունդային այդ շփումը լավ զարգացնել տարբեր խաղերի միջոցով, բայց հիմա խոսքը վերաբերվում է աչլիկներին, ձախ ձեռքով խորհուրդ եմ տալիս, թե մեծահասակը երեխայի հետ ձախ ձեռքով գրի։ Ինչ որ տեքստեր, ցանկալի մոտիվացնող տեքստեր, մոտիվացնող ասույթներ, աֆիրմացիաներ, դրական տեքստեր, համ ձախ ձեռքով գրում ես, համ մոտիվացիան է բարձրացնում երեխայի հետ էլ, եթե երեխան փոքր է, ավելի կարճ բառեր կարող են լինել, արդեն ունակություններին համապատասխան ավելի ընդհարձակվել կարելի է, հետո միաժամանակ նույն բառերը կամ նույն տեքստը երկու ձեռքերով միաժամանակ գրել։ Եվ երրորդ վարժությունը այս շարքից, բայց դժվար վարժություններ են։ Դժվար է, բայց շատ հաճելի է, դժվար է առաջին մի քանի անգամ, հետո արդեն շատ հաճելի է դառնում։ Եվ հետո բառերը հակառակ մենք բանավոր կարողանում ենք ավելի հեշտ արտաբերել, բայց գրավոր ավելի բարդ է։ Այսինքն պահարան, նարահապ ենք գրում։ Տեքստը վերցնում ենք հակառակ, բաժակ, կաժապ, թուղթ, թղուտ, հակառակ գրում ենք, դա շատ օգտակար կոգնիտիվ վարժանք է։ Դա ինչ վերաբերվում է ձախին, ձախ ձեռքով ատամները խոզանակել, ձախ ձեռքով սրճեփը բռնել, երեխային էլ նպաստել, որ ձախ ձեռքը հաճախ օգտագործի, ոչ թե արգելել ձախով մի գրի, ոնց որ առաջ էին անում, այլ հակառակը նպաստել, որ ձախով աշխատի։ Դրանք վարժություններն են։ Դրանք ձեռքով վարժություններ, իսկ հիմա բանավոր վարժություններ, եկեք օրինակ այսպիսի խաղ հիմա ձեր հետ խաղանք, դուք հետո տանը ձեր երեխաների հետ խաղացեք։ Ես արդեն լարվում եմ։ Ես միջև եթերքարն էի լարվում։ Ոնց որ հասկանում եմ ձեզ։ Օրինակ, եկել եք եթեր այսօր, հա, հմեկ եք եկել, ինչով եք եկել։ Ուրեմն պատասխանը չպիտի լինի մեքենայով կամ, չգիտեմ, տրամաբանական պատասխան չպիտի լինի, որը ձախ կիսագնդային է, այլ աջ կիսագնդային պատասխան, որը երևակայական է, ոչ ռեալ, հեքիաթային պատասխան պետք է լինի։ Ինչով է այսօր Լուսինե Թովմասյանը եկել հմեկ հեռուստաընկերություն եւ միգուցե ում հետ։ Դուք հիմա պատկերացրեք, որ դուք Ալիսան եք ձեր կախարդական աշխարհում։ Ես արդեն պատկերացնում եւ կարող եմ պատասխանել։ Ես թևերով սավառնելով Արագիլի հետ միասին հասա հանրային հեռուստաընկերություն, որպեսզի ճուշանամ աշխատանքից եւ լինեմ Առավոտ լսոյի եթերում տաղավարում։ Ոյ, շատ լավ է։ Շատ հիանալի ստացվեց։ Այդ էներ ինչ որ պետք էր ու ընդ որում, երբ որ ձեր երեխաների հետ խաղաք, պատկերացրեք ամեն մեկը իր ուրույն երևակայությունը ունի եւ պատմությունը ունի։ Շատ լավ ստացվեց։ Հիմա եկեք մյուս խաղը խաղանք, ուրեմն երկու բառ իրար հետ կապ չունեցող բառ պետք է երևակայական նախադասություն կազմենք, ոչ թե տրամաբանական, այլ երևակայական։ Օրինակ կախարդ եւ ֆուտբոլ։ Հա, կախարդ եւ ֆուտբոլ։ Կախարդը շատ լավ խաղում էր ֆուտբոլ։ Իր երեխաների հետ, փոքրիկ կախարդիկների հետ, չգիտեմ, փորձում եմ երևակայել, բայց այս մեկը այդքան էլ լավ չստացվեց։ Բայց շատ լավ ստացվեց։ Այսինքն այստեղ կարելի է որոշակի դետալներ ավելացնել, որ ինքը ավելի զավեշտալի դառնա, իսկ որ ավելի զավեշտալի է, ավելի լավ է հիշում։ Այսինքն սա հիշողության զարգացման մտավոր խարիսխներ են գցում, ինքը համ հիշողությունն է զարգացում, համ ստեղծագործ միտքը։ Օրինակ ձեր կախարդին կարող եք ավելացնել Մեսսի անունով կախարդը ու շարունակել։ Այսինքն տեսակ արդեն մեծ հետաքրքրություն առաջացավ։ Հատկապես երեխաների մոտ։ Ինքը ուղղակի կախարդ չի, ինքը Մեսսի կախարդն է։ Այո։ Լավ, ո՞րն է կարևոր խորհուրդը ծնողներին, որպեսզի չփակեն երեխաների, այո, այդ կրեատիվ միտքը, բայց դրա հետ մեկտեղ այդ ամենը չխանգարի դաստիարակությանը։ Որովհետև դա ունի եւ իր դրական կողմերը եւ բացասական կողմերը։ Ճիշտ եք։ Տեսեք, ես կոչ չեմ անում, որ երեխաներին պետք չի արգելել ինչ-որ բաներ, հակառակը երեխաների հետ պետք է շատ խիստ սահմաններ դնել կարելիների եւ չի կարելիների։
բայց որովհետև երեխաներին պետք է կողմնորոշիչ, եթե ծնողը չի կողմնորոշում հստակ ու խիստ չի կողմնորոշում երեխային, ինչը կարելի է, ինչը չի կարելի, երեխան ամենաթողության մթնոլորտի մեջ է մեծանում, ինչը շատ սխալ է, որովհետև գնալով ավելի անկառավարելի կդառնա, նաև չի զարգանում կարծում եմ։ Այո, ու կրեատիվը արդեն ստեղ շատ երրորդական է դառնում։ Իսկ խստությունները պետք են, բայց անհիմն խստությունների մասին է խոսքը, երբ որ ծնողը անիմաստ արգելում է մի արա չի կարելի առանց բացատրելու ու երբեմն երեխան հարցում է, բայց ինչի չանեմ, ծնողը երբեք չի պատասխանում, որովհետև ես եմ տենց ասում, որովհետև տենց է անհամբեր լինելու պատճառով ծնողը միշտ անում է այն գործողությունը, որ պետք է անի երեխան ինքնուրույն։ Ճիշտ եք։ Ու երեխային այդպես զրկելով ինքնուրույնությունից գերխնամք է ցուցաբերում ու այսպիսով կրկին կաղապարելով երեխայի ստեղծագործ միտքը ու մի կարճ խորհուրդել, եթե հնարավոր է փոխանցեմ ծնողներին, շատ հաճախ ծնողները հոգնած աշխատանքից հետո չէ, լարված են լինում, շատ տան պարտականություններ, որպես պարտականություններ են դիտում, հիմա որպեսզի դա շատ ծանր չանդրադառնա կնոջ վրա, ես խորհուրդ կտամ շատ բաներ ոչ թե պետք է տեսակետից անել, այլ ես ցանկանում եմ տեսակետից, այլ ես ոչ թե պետք է երեխային օգնեմ դասերը կատարել, այլ ես ցանկանում եմ երեխային օգնել դասերը կատարել։ Բայց երբ ծնողները լինում են գերհոգնած, այդ ցանկությունը երբեմն չես կարողանում ինքդ քո մեջ գտնել։ Պետք է տրամադրվել։ Երբ որ ուղեղը տրամադրվում է, պատկերացրեք ամեն ինչն էլ իրականացվում է։ Իսկ կա այդպիսի հիշվող պատմություն, որ երեխայի երևակայությունը առաջարկել է այսպես անսպասելի լուծում։ Շատ կան իրականում։ Իրականում իմ 3 երեխաների հետ շատ հաճախ օրվա ընթացքում այնքան դեպքեր ա եղել, որ ես ասել եմ, այսպես ենք անում եւ վերջ, մեկ էլ ասենց կողքից փոքրս ինչ որ բան է ասում, շատ հաճախ չի նորմալ լսվում, թե ինչ է ասում, բայց երբ որ լսում եմ, այնքան ողջամիտ լուծում է առաջարկում, կրեատիվ, նորարար, ստեղծագործ, այսինքն մենք երբ որ երեխաներին լսենք, հաստատ կշահեն թե երեխաները, թե մեծահասակները ու դուք շատ լավ հարց տվեցիք, որ եթե 20 տարեկանում, հա, այդքան սահմանափակվում է կրեատիվ միտքը 2%-ի է հասնում, հա, փաստացի անգամ 20-ների մոտ, բա 40 տարեկանում ինչ անենք, իսկ այն անենք, որ մենք ինքներս ամեն օր զարգացնենք մեր ստեղծագործ միտքը, փնտրենք, ով որ փնտրում է, գտնում է, փնտրենք նոր հնարավորություններ, նոր փորձ ունենալու, նոր հետաքրքիր բան սովորելու ու այդ մեր նոր սովորածը կիսելու շրջապատի հետ, որովհետև դրանով դու ավելի լավ ամրապնդում ես քո նոր սովորածը եւ լույս ես տարածում այն մարդկանց, ում հետ առնչություն ունես։ Այո։ Իսկ ինչպես վարվել այն երեխաների հետ, որոնք չափից շատ ինքնավստահ են եւ միշտ ունեն պատասխան, միշտ վստահ են իրենց ճիշտ ընտրած ճանապարհի եւ ուղղության վրա։ Պետք է կոտրել, թե պետք է խրախուսել։ Այդ իհարկե նայած որ տարիքում ու նայած ինչ ինքնավստահության մասին է խոսքը, ինքնավստահությունը շատ կարևոր հատկանիշ է։ Երբ փորձում ես ճիշտ ուղղությունը ցույց տալ, բացատրել, բայց նա գիտի այդ ճիշտ ուղղությունը արդեն իսկ։ Եվ միանշանակ ու եթե ծնողները ճանաչում են չափը, հա, ու երեխային բացատրում են այդ չափի ճիշտ զգացողությունը փոխանցում են երեխային, շատ լավ է, որ երեխան ինքնավստահ է մեծանում։ Ինչու՞ չէ կոտրել ոչ մի դեպքում։ Ինքնավստահությունը ինքնահավանության հետ չշփոթենք։ Երբ որ երեխան ինքնահավան է, գլուխ է գովում, այդ դա շատ վատ հատկանիշ է, որ իսկ երբ ինքնավստահ է, դա ողջունելի է։ Միանշանակ, եթե մենք ժամանակ ունենք, մի հատ խաղիկի մասին էլ պատմեմ։ Արագ պատմում ենք եւ շատ արագ, ուրեմն հայտնի հեքիաթ կարելի է վերցնել, հա, հենց այսօր փորձեք ձեր երեխաների հետ հայտնի հեքիաթ վերցնել ու ասել արի փոխի շարունակությունը։ Իսկ ինչ կլիներ, եթե օրինակ կարմիր գլխարկը չգնար անտառով տատիկի տուն, այլ որոշել որ այդ օրը ինքը պետքա դասի գնա ու բացակայ չստանա եւ մնար տանը օրինակ կամ էլ մնար տանը կամ թող երեխան որոշի մենք հուշում չտանք եթե կարմիր գլխարկը չի գնում տատիկի տուն այլ ինչ է անում եւ ինչպես է փոխվում հեքիաթը եւ այդպես բոլոր հեքիաթները կարելի է ամեն օր մի խաղի վերածել եւ տարբեր հեքիաթներին տարբեր վերջավորություն տալ Շնորհակալություն հետաքրքիր լուծումների, խաղերի եւ խորհուրդների համար Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ շարժվում ենք առաջ